Իշխանությունը անակնկալի բերեց ժողովրդին, ինչ է պատահել։ Տարածվել է հայտարարություն այն մասին, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններ տեղի չեն ունենալու։ Եվ այսպես ինչ պատահեց, նախ եւ առաջ տեղեկացնենք, որ պատճառաբանում են, թե ԲՀԿ-ն ու ԼՀԿ-ն չեն համաձայնվել վարչապետի հետ, հետո էլ ասում են, թե ժողովրդի մեջ արտահերթ ընտրությունների պահանջ չկա, չնայած նրան, որ այս ամեն ինչը վաղուց որոշվում է Ռուսաստանի Դաշնության կողմից, հետո էլ սա կատարվում է Ռոբերտ Քոչարյանի ակտիվ քաղաքական դաշտ մտնելու արված հայտարարությունից հետո եւ Ռոբերտ Քոչարյանի Մոսկվա մեկնելուց հետո։ Եթե օրինակ Ռուսաստանի Դաշնությունում պահանջարկ լիներ, որ Հայաստանի ղեկավարությունը պետք է փոխվի կամ նորից ընտրվի կամ նմանատիպ այլ բան, ապա Հայաստանի Հանրապետությունում իրավիճակը փոխվելու էր։ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունից հետո տարածվում է հայտարարություն, որ արտահերթ խորհրդարանական ընտրություններ տեղի չեն ունենալու։ Դժվար թե իշխանությունը վախենում է Ռոբերտ Քոչարյանի ընտրվելուց։ Միևնույն է, ով էլ ընտրվի, հաստատ Քոչարյանը չէր ընտրվելու։ Եթե անգամ այս իշխանություն այլևս իշխանության չգար, նախկիններից ոչ ոք չէր գալու։ Եթե իհարկե կեղծիքներ կամ քաղաքական հանցագործություններ, սպանություններ տեղի չունենային այդ ընթացքում, ինչպես որ բնորոշ է Հայաստանի նախին ղեկավարությանը, ինչը հրահանգել Պուտինը և ինչը կատարվելու առաջիկայում, երբ մենք պատրաստվում էինք արտահերթ խորհրդարանական ընտրություններին և մտածում էինք նոր տեխնացիայի մասին, պարզվում է, որ ամեն ինչ գլխի վայր շուռ եկավ։ Արտահերթ ընտրություններով նախ եւ առաջ Հայաստանի ներքաղաքական իրավիճակը ավելի էր լարվելու, դրանով թուլանալու էր երկիրը, այս մի հանգամանքով պետք չէ արտահերթ ընտրություն, բայց ժողովուրդը պահանջում է, որ իշխանությունը հաստատի իր լեգիտիմությունը։ Այդ որ ասում են ժողովրդի մեջ չկա պահանջ արտահերթ խորհրդարանական ընտրությունների, դա միանշանակ 100%-անոց սուտ է։ Ժողովուրդը 100%-ով ուզում է մասնակցել ընտրություններին եւ իր կամքը արտահայտել ազատ եւ անկախ, թե կքվիարկեն ներկաների օգտին կամ նախկինների կամ լրիվ այլ նոր ուժի օգտին, դա իրենց կամքի արտահայտումն է, եւ ժողովուրդ, եթե ուզում է ընտրել օրինակ ներկաներին, գնա ու պաշտպանի ներկաների, որ ավել պակաս չխոսեն։ Եթե ուզում է ընտրել ընդդիմությանը, գնա ու պաշտպանի ընդդիմությանը, որ ներկաները ավել պակաս չխոսեն։ Այսինքն սա մի նոր հնարավորություն է պատերազմից հետո այս ճգնաժամային իրավիճակում հաստատել իշխանության լեգիտիմությունը կամ նոր լեգիտիմ իշխանություն ընտրել։ Դրա համար պատճառաբանել, թե ժողովրդի մեջ ցանկություն չկա կամ մարդիկ դրա կարիքը չեն տեսնում, սա օրը ցերեկով մարդկանց խաբել է։ Արդեն իսկ սրանով է իշխանությունը կորցնում իր լեգիտիմությունը, կամ վախեցան, կամ ստացան հրահանգ, որ չի կարելի, իսկ իրենց բերած տարբերակը խելքին մոտ չէ։ Ադրբեջանցիների ոտնձգություններին դեմ է կանգնում Ռուսաստանի Դաշնության զինված ուժերը, որոնք խաղաղապահ գործնեությամբ են զբաղված Ղարաբաղում։ Բայց որտեղ է հայկական բանակը, երբ հայկական սահմանների ուղղությամբ նրանք կարողանում են ինչ-որ ցուցանակներ դնել, դրոշներ դնել, ինչու՞ չի միջամտում Հայաստանի բանակը, Արցախի բանակը։ Պետք չի հրահրել նոր պատերազմ կամ ավելի ագրեսիվ դարձնել թշնամուն, այլ պետք է պահպանել եղած հեղինակությունն ու պատիվը, որ վերջնականապես որոշ մարդիկ այս երկրում փալաշ չդառնան։ Իշխանությունը պետք է եւ պարտավոր է ներկայացնել ծրագիր, թե ինչ է անելու բանակի համար առաջիկա ամիսներին եւ տարիներին։ Պաշտպանության նախարարությունը պետք է ներկայացնի ծրագիր, թե ինչ է անհրաժեշտ եւ ինչ են արվել։ Այսօր երկրի ամենակարևոր խնդիրը դա բանակի հարցը լուծելն է։ Բանակ գտնվում է ծանր վիճակում, ստացել է մեծ հարված, ու արտահերթ խորհրդարանական ընտրություններ եթե չեք անում, ապա ուրեմն կենտրոնացեք բանակի վրա, եթե իհարկե ունակ եք։ Երկար տարիներ իշխանությունները աշխատել են այն ուղղությամբ, որ Հայաստանի քաղաքացին առավել նյարդային լինի եւ զզվի Հայաստանի քաղաքական ուժերից, թե ընդդիմությունից, թե իշխանությունից, ու մի օր այդ ամեն ինչը հասնի պիկի, մարդիկ իրենց իրերը հավաքեն, թողնեն գնան այս երկրից։ 30 տարի որոշ մարդիկ քաղաքացիներին ստիպել են լքել իրենց տները, թողնել իրենց ստեղծածը ու զրոյից սկսել ամեն ինչ այլ երկրում մոտար հողի վրա։ Եվ հիմա պետք է ապացուցել, որ փոխվել է ամեն ինչ, որ այլևս իշխանությունները դրա մտադրությունը չունեն, որ պատերազմը եղավ այն պատճառով, որ ըստ պաշտոնական տեղեկությունների մենք հզոր բանակ ունեինք, բայց պաշտոնական տեղեկություններին չէր կարելի հավատալ։
Ռուս գեներալները կատաղած են։ Ինչ է պատահել։ Ինչ կապ ունի այստեղ Հայաստանն ու Ղարաբաղը։ Նրանք մեղադրում են ռուսական իշխանություններին, որ Ղարաբաղյան պատերազմում պարտվեց նաև Ռուսաստանի և Ռուսաստանի Դաշնության իշխանություններին մեղադրում են ռուսական հզոր բանակի վարկանի շարժարով մեկ գցելու մեջ։ Նրանք մեղադրում են, որ Ադրբեջանը հարվածեց ուղղաթիռ ռուսական և Ռուսաստանի Դաշնության ղեկավարությունը շատ բարեհամբույր ընդունեց նրանց ներողությունը, պատասխան ոչ մի բան չի եղել։ Ռուսաստանը Հայաստանին տարավ պարտության, պարտվելով նաև ինքը, այսինքն ռուսական բանակը եւս գտնվում է այդ բանակի մեջ, որը պարտվել է, եթե ասում են պարտվել է հայկական բանակը, պարտվել է նաև ռուսական բանակը, չէ՞ որ Հայաստանի եւ Ռուսաստանի բանակը գտնվում է մեկ կառույցի մեջ, այսինքն մեկ ընդհանուր բանակ է դա։ Եվ ինչ է նշանակում, Ռուսաստանը ունենա զորք, զինամթերք, ռազմաբազա Հայաստանում ու կարողանա Հայաստանի տարածքում հարվածել ռուսական ինքնաթիռին։ Ինչ է նշանակում սա։ Տեղն ու տեղը պետք է վերածվեր այդ հարվածային կենտրոնը, դեռ մի բան էլ, պետք է Ռուսաստանը գնար այնքան, մինչև Ադրբեջանը չխնդրեր Ռուսաստանին կանգնեցնել պատիժը, եւ գար ու կանգներ նոր բանակցությունների սեղանի շուրջ, որտեղ չէր լինի օրինակ Ղարաբաղյան տվյալ այս նոեմբերի 9-ի կնքված համաձայնագիրը։ Այո, ստացվում է, որ Ռուսաստանում կան մարդիկ, կան բարձրաստիճան պաշտոնյաներ, նախկին բարձրաստիճան պաշտոնյաներ ու նախկին զինվորականներ, թե ներկա գեներալներ, որոնք կարծում են, որ ռուսական բանակը Թուրքիայի դեմ հակամարտությունում պարտվել է, չէ՞ որ սա ռուս-թուրքական բախում էր, որը եղավ այլ ձեռքերով ու այլ ձևաչափով։ Ստացվում է, որ Ռուսաստանը կանգնած էր Հայաստանի կողքին, Թուրքիան կանգնած էր Ադրբեջանի կողքին, բայց ինչքան որ Թուրքիան է կանգնել Ադրբեջանի կողքին, դրա 1%-ի չափով Ռուսաստանը կանգներ Հայաստանի կողքին, Բաքու չէր մնալու։ Ռուսաստանը ընտրեց բանակցությունների ճանապարհը, կամ ընդհանրապես սա ոչ թե միամիտ ստեղծված մի պատերազմ էր, սա տանում է այլ ուղղությամբ, եթե ռուսական բանակը հզոր է, եթե ռուսական բանակը պահում է հապկի օրենքները, այսինքն Հայաստանի տարածքում ստեղծել են պատերազմական իրավիճակ ու վտանգված է Հայաստանի տարածքային ամբողջականությունը և ժողովրդի բնականոն կյանքը, ու Ռուսաստանը որպես հականդամ երկիր չի միջամտում, սա արդեն օրենքների խստագույն խախտում է։ Բայց եթե հաշվի առնենք, որ հնարավոր է գործել ռուս-թուրքական համաձայնություն, որ տանենք պատերազմ այնքան, մինչև որ Հայաստանը կգա ու կհանձնի այդ 7 շրջանները և Ղարաբաղյան խնդրին վերջ կդնենք, չէ՞ որ տարածաշրջանի բոլոր երկրները արդեն հոգնել էին այս խնդրից 26 տարի շարունակ, կրակոցներ Ղարաբաղում, բախումներ, ապրիլյան պատերազմ ու վերջ չկար։ Հայաստանի իշխանություններն ասում էին օղերը կտանք, բայց ժամանակ չէին նշում ու ամեն ինչը ձգձգվում էր, Ադրբեջանը տարեց տարի ցանկանում էր ավելին, քան նախորդ տարիներին ծրագրված էր վերադարձնել, ու դրա համար բանակցությունները ձգձգվում էին ու ամեն ինչ բերեց, հանգեցրեց տամ մեծամասշտաբ պատերազմի։ Եվ դա շատ լավ է, որ ռուսաստանին ասում հասկանում են իրավիճակը, ասելով, որ եթե պարտվել է հայկական բանակը, պարտվել է նաև ռուսական բանակը, չէ՞ որ դրանք ընդհանուր մեկ բանակ են հապկի շրջանակներում։